Ռուսաստանը շատ է մտահոգված այդ Թրամփ ծրագրի, Թրամփ ուղու ծրագրի պատճառով, քանի որ Թրամփ ուղի ծրագիրը դա մենակ հայկական ծրագիր չի, դա ծրագիր է, որը բացում է լուրջ այլընտրանքային Ռուսաստանից ճանապարհներ Կենտրոնական Ասիա, դու գիտես, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, Եվրոպա, տես բացում է շատ ու շատ հնարավորություններ, այլընտրանքներ, որոնք շրջանցում են Ռուսաստանը։ Լինի դա ավտոմոբիլային ճանապարհ, երկաթգիծ, գազային, գազամուղեր եւ այլ եւ այլ, բայց միանշանակ դա մտահոգում է։ Դա է պատճառը, որ զինադադար, ռեսուրս ազատում Ռուսաստանի, Ռուսաստանը կգցի այդ ուղղությամբ։ Բայց նորից կրկնում եմ, չէ, թերագնահատում են Ռուսաստանին։ Այ Եվրոպան, Ամերիկան, երբ որ ասում է, տեսաք, սանկցիաները ուժեղացրեցինք, էլի կուժեղացնենք, ինչի սանկցիաները չտվեցին արդյունք։ Մեծ արդյունք տվեցին, բայց վերջնական արդյունք, որ թուլանա այդ կամ Ռուսաստանը, որ կանգնի ու ասի ներողություն եմ խնդրում, հետ եմ գնում, Ուկրաինայից դուրս եմ գալիս, չի ստացվում։ Քանի որ պոտենցիալը շատ մեծ է Ռուսաստանի։ Շատերը չգիտեն, ինչքան էլ սանկցիան կիրառում են, Ռուսաստանի ռազմական արդյունաբերությունը թափով աշխատում է։